որովհետև հասկանում եք, տեսեք, եթե Սերժ Սարգսյանի ժամանակ սորոսականները Սերժ Սարգսյանից գոհ էին, ապա ինչու այդ նույն սորոսականները օգնեցին Նիկոլին տապալելու Սերժ Սարգսյանին եւ իշխանությունը բռնազավթելու գործընթացի մեջ աջակցեցին Նիկոլին։ Այս հարցի պատասխանը կարա Նիկոլը տա։ Եթե Սերժ Սարգսյանից այդ մարդիկ գոհ էին, քեն իրան օգնել ինքը գա իշխանության։ Դա պարզած եմ տալի։ Սա նշանակում է, որ գող չեն եղել, չէ՞, Սերժ Սարգսյանից։ Նշանակում է, որ իրենք ուզեցել են Նիկոլին բերեն, չէ՞, իշխանության, որ օգնել են Նիկոլին։ Ազատություն ռադիոկայանը օգնել է, չէ՞, Նիկոլին, տեսել եք, չէ՞, բոլորը դա։ Հիմա ինքը եկել է ասում է, բայց այն ժամանակ թող պատժեին։ Ստեղ էլ էլի հարցը առաջանում։ Բայց այն ժամանակ չեն պատժել, հիմա դու ես եկել, դու պատժի։ Հաջորդը այն ժամանակ սորոսականներին պետական պաշտոններ ու ազգային ժողովի մանդատներ չէին տալիս։ Այդ դու ես բերել տվել։ Օրինակ, որ ես ինձ տեսանկյունից խոսամ անձնական, գնացեք նայեք, ես ինչ ինձ հիշում եմ, ես պայքարում եմ գրանտակերների դեմ, Բաբաջանյան արմանների դեմ եմ պայքարում։ Ասում եմ, որ գրանտակերները, հատկապես աշխատում եմ արևմուտքից ֆինանսավորվող գրանտակերները, Հայաստանի ներքաղաքական օրակարգում չպետք է իրանք լինեն թելադրող։ Պետական ապարատի դուրը պետք է փակ լինի իրանց առաջ, իրանք ընդհանրապես իրավունք չունեն պետական ապարատում աշխատելու։ Մարդը փող է ստանում դրսից ու աշխատում է Հայաստանի Հանրապետությունում նախարար։ Ես օրինակ վստահ չեմ, որ ինքը պետական անվտանգությանը վերաբերող լիքը փաստաթղթեր տակից չի ուղարկում Սորոսին, Սորոսն էլ դրանք չի ծախում Ալիևի վրա։ Այսինքն, գիտեք, բաներ կա, որ տեսեք, երբ որ դուք ասում եք, չէ՞, որ այո, ներդրումներից ավելի կարևոր է նաև պետության կարգը, ճիշտ եք ասում։ Բայց ախր իրանք, ես ինչի՞ չեմ քննարկում այս հարցը, քննարկում եմ ներդրումները, որտեղ ստեղ ես վստահ եմ ի սկզբանե, որ իրանք չեն կարա։ Իրանք ստեղ իրանք հոգին վաճառել են սատանային։ Իրանք համագործակցում են բացեի բաց մարդկանց հետ, ովքեր փող են տալիս, որ Հայաստանը ներսից քանդե։ Իրանք համագործակցում են։ Եվ ամենակարևոր մեխը, որ սա պետք է մենք ֆիքսենք ապագայի համար, քանի որ իրականում Հայաստանում տեղի ա ունեցել սահմանադրական կարգի տապալմամբ իշխանության բռնազավթում, եւ Սորոսը ֆիքսում է, որ ինքը աջակցել է այդ գործընթացին, սա բավականին բարձրացնում է նույն Նիկոլի ու իր Թայֆայի գործերը, որովհետեւ դա նշանակում է, որ իրանք իշխանությունը բռնազավթել են օտար երկրյա գործակալական ցանցի ուղիղ աջակցությամբ։ Այս սրա համար իրանք ապագայում ինձ խիստ պատասխանատվության են ենթարկվելու, որ չեն էլ պատկերացնում։ Դուք հարցնեք, հարցնեք։